ջան, ես այդ նկարներից տեսել էի, որ կտրել եմ փաստորեն նաև մեջի բոլոր ծառերն են կտրել, որոնք կատեգորիկ արգելված են։ Ես նկարներով ցույց կտամ հիմա հետևի սոսին ինչ վիճակում է, արմատները բաց, կգցեմ, մոտիկացնեմ, նայեք, խորված արմատները կտրված, այս մասնագետները, որ ոմանք ասում էին, միա թողգան նայեն այդ սոսին, այդ Երևանի սիմբոլ, այդ հանկարժեք ծառը, ինչ վիճակում է, իհարկե փաստորեն դրան էլ կչորացնեն, այստեղ կատարյալ խայտառակություն է, որովհետև թե ԿՎԿ-ն ավականու անդամները, ովքեր ժամանակին եղել են, կարծում եմ ԿՎԿ-ն, այստեղ այս ծառերը բոլորը կային։ Ես հիմա ցույց եմ տալի մոտավորապես, այ հիմա պահում եմ այս հատվածի վրա մեկ ծառ կար, որը այնպես էին վնասել եւ ծառի վրա փչակ կար, որը համաձայնվեցինք կտրել, որպիսի կտրվի, մնացածը խնդրեցինք պրոյեկտը ձևափոխել, որպիսի ծառերը մնան իրենց տեղում, որպիսի լինի չարյած փոքրագույնը, բայց ինչևից է, այստեղ ամենասարսափելին նաեա, որ քաղաքապետը, սա պրոսպեկտն է, այս կողմից նկարում եմ, հեսա պրոսպեկտ փողոցն է, եւ ուրեմն կարող ենք ասել, որ ես այգու կեսը քաղաքապետի մի գրչի հարվածով ուղղակի ոչնչացվեց։ Հիշեցնելու համար ասեմ, սա հենց այն այգին է, որտեղ Տարոն Մարքյանի օրոք ուզում էին կրպակներ, տաղավարներ կառուցեին, եւ եթե հիշողությունս չի դավաճանում, նաեւ ուրեմն մարության մեր մասնակցում, խնդրեմ, կորուստի հարկե ստեղ արդեն անդառնալի է, իսկ են պնդումներին, որ ծառ կտնգեն, կամ ոմանք ասում են, որ Երևանում քաղաքապետարանը ծառերա տնգում, հետո ինչ, ուրեմն ծառ պարտավոր են տնգել, այ եղած 50 տարեկան եւ ավելի ծառերը ոչնչացնելը, եւ ընդհանրապես այգու կեսը, տեսեք, այ մինչեւ այս կեսը ոչնչացված է, ոչնչացնելը, բետոնապատելը, սա չեն մանում, դուք դրեք անունը։